Ելակը չափազանց օգտակար և վիտամիններով հարուստ հատապտուղ է։ Այն պարունակում է մեծ քանակությամբ հակաօկսիդանտներ, վիտամին C, բջջանք և հանքանյութեր, որոնք նպաստում են օրգանիզմի առողջացմանը։ Այն օժտված է օրգանիզմն ամրացնող հատկությամբ, բարձրացնում է իմունիտետը։ Օգնում է պայքարել մրսածության հետևանքով առաջացած հիվանդությունների դեմ։ Ելակ հաճախ ուտելու դեպքում այն նպաստում է անոթների պատերի ամրացմանը, լավացնում է արյան բաղադրությունը և օգնում է հաղթահարել սրտանոթային համակարգի հիվանդությունները։ Ելակը ցուցված է նաև շաքարային դիաբետ ունեցող մարդկանց, քանի որ օգնում է արյան մեջ նվազեցնել շաքարի մակարդակը։ Ելակը լավ է ազդում լյարդի, երիկամների և լեղապարկի աշխատանքի վրա, ինչպես նաև մաքրում է օրգանիզմը, նպաստում է խարանների, թունավոր նյութերի և ծանր մետաղների աղերի հեռացմանը։ Բարենպաստ ազդեցություն է թողնում մարսողական համակարգի վրա, լավացնում է ախորժակը, ստամոքսի միկրոֆլորան, օժտված է նաև թուլացնող հատկությամբ։ Ելակ խորհուրդ է տրվում ուտել հատկապես առավոտյան։ Կանոնավոր օգտագործումը նաև նպաստում է հաղթահարել վահանաձև գեղձի հիվանդությունները, ցուցված է արթրիտ ունեցող մարդկանց։ Ելակը հանգստացնում է նյարդային համակարգը։ Օգնում է ազատվել բերանի տհաճհոտից։ Ծխախոտ օգտագործողներին խորհուրդ է տրվում ծխելուց հետո օգտագործել մեկ կամ երկու ելակ, ինչու որովհետև նախ այն չեզոքացնում է վատ հոտը, բացի այդ նվազեցնում է վերջինիս, այսինքն ծխախոտի վնասակար ազդեցությունը։ Ելակ նաև խորհուրդ է տրվում օգտագործել մարմնի ավելորդ քաշ ունեցող մարդկանց, քանի որ նա շատ արագ հագեցնում է, բայց ավելորդ ճարպերի կուտակման պատճառ չի դառնում։ Ելակի կանոնավոր օգտագործումը նպաստում է օրգանիզմի ծերացման պրոցեսների դանդաղեցմանը։ Այսքան դրականի կողքին ելակը ունի մի հակացուցում, որն է խոցային հիվանդությունները և գաստրիտը, ինչպես նաև ալերգիան։